Թեմանն ընդհանրապես ձեր հրահանգով ձևավորված աշխատանքային խումբը նարձանագրել է, որ Գյումրիում 2500-ից ավելի տնակներ կան ու առայժմ այլ տվյալներ չկան։ Կարող եք ասել, թե երբ աշխատանքային խումբը հստակ կպարզի, թե կառավարությունը այդ ընտանիքներից որ մասով ունի պարտավորություններ և արդյոք որ ծրագիրն է այսօրվա դրությամբ ավելի հավանական համարվում, նոր բնակարանների կառուցումը, վթարային շենքերի ամրացումը, թե բնակարանների գնման վկայագրի ծրագիրը, այն դեպքում, երբ որոշ հասարակական կազմակերպություններ, որոնք զբաղվում են այս խնդրով, հայտարարում են, որ ազատ բնակֆոնդ Գյումրիում չկա։ Իդեպ տնակում ապրող անոթևաներից բացի կան ևս 150-ից 200 ընտանիքներ, որոնք կամ վարձով են ապրում, կամ իրենց հարազատների տներում են ապրում, արդյոք այս մասով էլ, նրանց մասով էլ կառավարությունը որևէ ծրագիր ունի մշակած, և մեկ կարճ ճշտում ևս ձեր թույլ տվությամբ, խորհրդարանում իմ քայլը խմբակցությունում կան տարբեր հարցերի շուրջ, թե ամուրսարի, թե Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ տարբեր կարծիքներ, արմատապես տարբեր կարծիքներ, կարող է սա հանգեցնել խմբակցության փլուզմանը, ինչն էլ այնուհետ հանգեցնի արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, հարցերի համար։ Առաջինը, եկեք մի բան արձանագրենք, որ այս պահի դրությամբ արձանագրված պետական պարտավորություն գոյություն ունի 457, այն թիվը հրապարակեցի, կամ 70, հիմա չփնտրեմ, այդքան ընտանիքների նկատմամբ, ընդ որում նրանք բոլորը դուրս են գտնվում Գյումրիից, նրանք Լոռու մարզի, Արագածոտնի մարզի, Շիրակի մարզի գյուղական համայնքների բնակիչներ են։ Հիմա մենք այս փաստի հետ բախվելուց հետո ինչ ենք անում, ասում ենք, որ պետք է հասկանանք, թե տնակներում ապրող մարդիկ ինչու են տնակներում ապրում, որովհետև կամ այդ տնակները ինչ կարգավիճակ ունեն, որովհետև կան տնակներ, որոնք դատարկ են ուղղակի, ինքը վերջին տվյալով, ես հիմա թիվը չեմ կարող հիշել, բայց բավականի մեծ թվով տնակներ ուղղակի դատարկ են, կան տնակներ, որտեղ մարդիկ ստացել են պետությունից բնակարան, հետո ինչ պատճառով վաճառել են այդ բնակարանը, վերադարձել են այդ տնակում ապրելու։ Այսինքն մենք պետք է հասկանանք պետությունը ում նկատմամբ, կան մարդիկ անշուշտ, որոնց նկատմամբ պետության պարտավորությունը պետք է արձանագրվեր և չի արձանագրվել։ Մենք այդ դեպքերն էլ կգտնենք և կարձանագրենք, թե պետությունը ում նկատմամբ ինչ պարտավորություն ունի։ Եվ մենք Գյումրին պետք է տնակներից ազատենք։ Կամ մարդիկ, ովքեր օրինակ Կողքի գյուղում ունեն տուն, բայց նախընտրում են Գյումրիում ապրել տնակի մեջ, ինքնին տնակում ապրելու փաստը չի նշանակում, որ պետությունը այդ մարդու նկատմամբ ունի պարտավորություն։ Հնարավոր է, որ մի մասի նկատմամբ ունենա պարտավորություն, ում մասի նկատմամբ ինչ-ինչ պատճառներով պարտավորությունը չի արձանագրվել, կարձանագրվի և պետությունը կկատարի, իսկ ընդհանուր առմամբ մեր խնդիրն է Գյումրին ազատել տնակներից, որովհետև դա կոնկրետ խոչընդոտում է քաղաքի զարգացմանը, քաղաքի տնտեսական զարգացմանը։ Եվ երբ որ մենք այս քարտեզագրումը կունենանք, ամեն տնակի անհատական պատմությունը, դրանից հետո որոշում կկայացնենք, թե ինչ ձևով վարվել, և այդտեղ հեշտ որոշումներ կարող է նաև չլինեն, կարող է նաև չլինի այնպես, որ բոլոր որոշումները բոլորին դուր գան, բայց Գյումրին և Հայաստանի Հանրապետությունը պետք է տնակներից ազատվի։ Բայց գիտեք, հիմա օրինակ ներողություն եմ խնդրում, շատ կոպիտ օրինակ բերեմ, ներողություն եմ խնդրում, ոչ մի կոնկրետ մարդու նկատի չունեմ, մարդ գնացել է, օրինակ, կազինոյում խաղացել է, ուրիշ քաղաքի, ուրիշ տեղ, և իր տունը և ունեցված ամբողջը պարտվել է, այդ նշանակում է պետությունը, և հիմա ապրում է վարձով, կամ հիմա ընդհանրապես տուն չունի, այդ նշանակում է, որ պետությունը պետք է իրեն բնակարանով ապահովի, ոչ, դա չի նշանակում, որտեղ ամեն մարդ նաև ինքը իր սեփական ճակատագրի պատասխանատու է, ես ասում եմ, որ իրավական պետությունը նաև այն է, որ յուրաքանչյուր մարդ հասկանում է, որ ինքը իր կայացրած որոշումների համար պետք է կրի պատասխանատվություն։ Այլ բան, որ մենք կարող ենք, մտածում ենք,
Հիմա եթե մեր բյուջեի գործերը այնքան լավ գնան, ինչքան այս տարի են լավ գնում, մենք մտածում ենք օրինակ սոցիալական բնակարանաշինություն սկսելու մասին, որտեղ օրինակ շուկայականից ավելի ցածր գներով սոցիալապես անպաշտպաններին որոշակի ժամկետով այդ մարդկանց կտրվի, որպեսզի նրանք իրենց կյանքը դասավորելու հնարավորություն ունենան եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ երբ որ մենք մյուս կողմից կրթությունը, աշխատանքը քաջալերում ենք, մեր ամբողջ նպատակը դա է։ Մենք երբ որ ասում ենք, որ օրինակ զբոսաշրջիկները այս տարի Հայաստանում օգոստոսի դրությամբ 200 միլիոն դոլարով ավել գումար են ծախսել, իսկ ով է այդ գումարը, ում է գնացել, այդ գումարը գնացել այն մարդկանց, ովքեր աշխատում են, ովքեր մի փոքր բիզնես են դրել, ովքեր մտածել են այդ բիզնեսի վրա, ովքեր ջանք են դրել, գործադրել, այդ 200 միլիոնը հաստատ չի գնացել մարդկանց, ովքեր բազմոցին պարկած են։ Եվ մենք ուզում ենք մեր սիրելի քաղաքացիներին օգնել, որ նրանք վեր կենան, իրենց մեջ կուղեն եւ իրենց աշխատանքով իրենց բարեկեցությունը ապահովեն։ Ինչ վերաբերվում է իմ քայլը խմբակցությանը, ըստ էության այդ խմբակցությունը ձևավորվել է բոլորիս հայտնի պայմաններում եւ այդ խմբակցությունը, մեր խմբակցությունը ունի շատ լուրջ աշխատանք կատարելու, որպես քաղաքական մեկ ամբողջություն կայանալու համար։ Եվ իրենք այդ աշխատանքը պիտի կատարեն, մենք բոլորս այդ աշխատանքը պիտի կատարենք։ Կհաջողվի կատարել այդ աշխատանքը։ Լավ, չի հաջողվի կատարել այդ աշխատանքը, էլի լավ, ոչ մի ողբերգություն չկա։ Լուսման այն էլ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Գիտեք, եթե կարող այն ներով խոսենք, կարող է չհանգեցնել արտահերթ խորհրդարանական ընտրություններով եւ մեծ հավանականությամբ նման բան տեղի չի ունենա։ Բայց էլի ես ուզում եմ իմ դիրքորոշումը ասել, այս ամեն ինչի նկատմամբ Հայաստանը պետք է լինի ժողովրդավարական երկիր, Հայաստան պետք է լինի իրավական երկիր, Հայաստանը պետք է լինի ինքնիշխան երկիր եւ սոցիալական երկիր։ Այս շրջանակներում, այս շրջանակներից ներս ASCII բոլոր Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, իրավական, սոցիալական, ժողովրդավարական պետությունը, այս շրջանակների ներսում ինչ տեղի ունենա, դա ողբերգություն չի։ Ոչ միայն ողբերգություն չի, այլ դա նորմալ process-ներ են, ինչ էլ տեղի ունենա։